Բաթոյան, համեցեք։ Շնորհակալություն, հարցս ուղղում եմ առողջապահության նախարարին, Տիկին Ավանեսյան, Հայաստանի Հանրապետության վերարտադրողական առողջության եւ վերարտադրողական իրավունքի մասին օրենքը ամրագրել է, որ յուրաքանչյուր ոք ունի բժշկական խորհրդատվություն եւ ծառայություններ ստանալու իրավունք, խոսքը վերարտադրողական առողջության մասին է, մեկուսի եւ գաղտնի պայմաններում։ Բայց կառավարության համապատասխան որոշումը այս մեկուսի պայմանների մասին համապատասխան կարգավորումներ չունի եւ ինչի հետեւանքով այսօր բազմաթիվ կանայք զրկվում են օրենքով սահմանված իրենց իրավունքը պատշաճ կերպով իրացնելու հնարավորությունից։ Այս մասին ես գիտեմ, որ ձեզ նաեւ գրություն է ուղղվել հասարակական կազմակերպությունների կողմից եւ դուք նաեւ նախարարությունում, ձեզ հետ չէ, բայց նախարարության աշխատակիցները քննարկումներ են ունեցել։ Ես ուզում եմ իմանալ, թե ինչ ընթացք է տրվել այս գործին եւ ինչ միջոցառումներ են իրականացվելու առաջիկայում։ Արդյունք պատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, համեցեք Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Բաթոյան։ Դա վերաբերում է ոչ միայն վերարտադրողական առողջության, ընդհանրապես բժշկական ծառայությունների գաղտնիությունը, բժշկական գաղտնիքը գրեթե ամենապաշտպանված գաղտնիկներից է եւ միանշանակ բոլոր իրավական կառուցակարգերը ստեղծված են դա պաշտպանելու, բայց իհարկե մենք ունենք նաև պրակտիկ խնդիրներ, դա վերաբերում է թե բժշկական, օրինակ, ծառայությունը մատուցելիս սենյակի հնարավորությունները, որ երկու, օրինակ, բուժ աշխատող նույն սենյակում իրականացնում են խորհրդատվություն եւ ինչպես պիտի պրակտիկ ձևով այդ բժշկական գաղտնիքի բոլոր պահանջները ուրեմն պաշտպանվեն, այդ մասով անընդհատ խնդիրները վեր են հանվում եւ որոշակի շտկումներ են արվում արդեն տեղում ապահովելու օրենքով սահմանված բոլոր ուրեմն կանոնները։ Արձագանք։ Իհարկե բոլոր ծառայություններին է վերաբերում Տիկին Ավանեսյան, սակայն քանի որ վերարտադրողական առողջության ոլորտը այնպիսի ոլորտ է, որ հատկապես մարդու ինտիմ անձնական կյանքին է վերաբերում եւ մենք նաեւ մեր քաղաքականությունը ժողովրդագրության իրավիճակի բարելավման, ծնելիության խթանման ուղված կարևոր է, այստեղ մենք պիտի նաև պայմաններ ստեղծենք հատկապես կանանց համար այս իրավունքից օգտվելու, որովհետև իհարկե շատ կարևոր է նաև ընթացող վերակառուցման եւ վերանորոգման աշխատանքները բուժ հաստատությունների, բայց մենք իհարկե չենք կարող սպասել, որ այդ բոլոր ֆիզիկական պայմանները ստեղծվեն, նոր իրացնենք իրավունքը, եւ շատ հաճախ դրա համար շատ մեծ ռեսուրսներ անհրաժեշտ չեն։ Շատ հաճախ, օրինակ, պարզապես վարակույրների արհեստական պատերի միջոցով է դա հնարավոր իրականացնել, կամ նույնիսկ կազմակերպչական խնդիրներ լուծելով։ Ուստի այստեղ պիտի ձեզ խնդրեմ, որ մի փոքր ավելի ուշադիր լինել եւ հորդորել կամ ենթավորենս դրական ակտերի փոփոխությամբ այս խնդրին ուշադրություն դարձնել, որովհետև հատկապես մարզերում շատ հաճախ լինում են դեպքեր, երբ կանայք պարզապես եւս մեկ խոչընդոտ են հանդիպում եւ չեն դիմում իրենց իրավունքից օգտվելու համար։ Շնորհակալ եմ։ Համաձայն եմ ձեզ հետ եւ ինչպես ասացի, մենք պետք է միանշանակ ոչ միայն ուշադրություն դարձնենք իրավական կարգավորումներին, այլ թե տվյալ իրավական կարգավորումները իրական կյանքում ինչքանով են կիրառելի։ Մեր, գիտեք, նոր ենթակառուցվածքների արդիականացման ծրագրում այս բոլոր մանրունքները հաշվի են առնվում եւ հնարավորինս բժշկին հատկացվող տարածքները միջանցիկ այդ ուրեմն տեղերը այնպես են կարգավորվում, որ մաքսիմալ կերպով պաշտպանենք այդ իրավունքները, բայց իհարկե հասկանանք նաև կա սոցիալ մշակութային խնդիրներ, որ օրինակ երբ որ կնոջ հետ գալիս է մեկ այլ անձ եւ բժշկի կողմից պետք է զգուշացվի տվյալ կինը, որ բժշկական գաղտնիքը վերաբերել է միայն իրեն, հարցնի կնոջից արդյոք թույլատրելի է, որ այլ անձը եւս ներկա գտնվի բարեկամը, չգիտեմ, որպիսի նոր այդ տեղեկատվությունը տրամադրի։ Գիտեք, սա բավական երկար աշխատանք է պահանջվում, որպիսի մենք նաեւ այդ սոցիալ մշակութային հարցերը հաղթահարենք եւ էթիկական նորմերի շրջանակներում իրականացնենք։